Ազգային ժողովում քննարկման ժամանակ ևս նշում էինք, որ այլ երկրները իրենց քաղաքականությունը որոշում են մեր քաղաքացիների մուտքի ռեժիմի հետ կապված, ելնելով ոչ թե արտակարգության ռեժիմի հետ կապված, կարանտինի ռեժիմի հետ կապված, այլ թե ինչպիսի համաճարակային իրավիճակ է տվյալ երկրում, եւ ինչպես տեսնում եք, որոշակի թվերի նվազումը եւ թույլ է տալիս երկրներին վերանայելու իրենց քաղաքականությունը, եւ մենք էլ տեղյակ ենք, որ կառավարությունը ակտիվ բանակցություններ վարում է, ելնելով մեր մոտ իրավիճակի կայունացման նաև պարագայում, որ մեր քաղաքացիները հնարավորություն ունենան մուտք գործել նաև Եվրոսաստանի Դաշնություն եւ այլ երկրներ։